Հակակոռուպցիան և բարեխղճության ոլորտի լավագույն մասնագետը Հայաստանում էր։ Միջազգային հեղինակավոր փորձագետ բրիտանական Integrity Action, միջազգային կազմակերպության համահիմնադիր և նախագահ Ֆրեդրիկ Գալթունգը մեր երկիրը եկել նաև դասախոսելու Հայաստանի երիտասարդ իրավաբանների ասոցիացիայում, իր հետ բերելով այս ոլորտի լավագույն փորձն ու նորարությունները։ Թեման նույնն է հակակոռուպցիոն մոտեցումից դեպի բարեխղճություն, ունկնդիրները հակակոռուպցիոն կոալիցիայի անդամ հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ։ Կոռուպցիան նման է քաղցկեղի, պարոն Գալթունգը այս հասարակական արարտը համեմատում է մարդկային առողջությանը վնասող ամենածանր հիվանդության հետ։ Հայաստանում և ընդհանրապես աշխարհում կոռուպցիոն քաղցկեղի դեմ պայքարելու համար միջազգային փորձագետն առաջարկում է նախ ունենալ կոռուպցիայի մասին բոլոր տվյալները։ Ես ստեղծեցի մի գործիք, որը կոչվում է Fix Rate, այն խնդրի լուծումն է, մինչև որ շահառուները գոհ լինեն դրանից։ Կարող է օգտագործվել թափանցիկությունը, օրենքները, կանոնները, հաշվետվողականությունը և այլն։ Խնդիրը պետք է օբյեկտիվ կերպով համանված լինի, վերականգնման գործակիցը հիմնականում արդյունքների վրա է հիմնված։ Ժողովրդավարական կրթության հայկական կենտրոնի գործադիր տնօրեն Ալեքսանդր Շագավյանը սեմինարից տպավորված էր։ Նրա փոխանցման փարկավոր է բարեխղճության արժեքները դարձնել կրթական ծրագիր և հնարավորինս ներդնել մեր հանրակրթական համակարգում։ Եվ փորձել ունենալ դպրոցի մոդել, որտեղ որը գործում է բարեխղճության այդ բոլոր 4 հիմնակարային սկզբունքների վրա, սկսած կառավարումից և հատկապես ուսանողական հանրությունով, աշակերտական հանրությունով, որոնք որ մի կողմից իրազեկ են իրենց իրավունքներին և պարտականություններին, մյուս կողմից են զսպիչ գործոնն են որոշումների կայացնողների վրա, որպեսզի վերջիններս կատարեն այն, ինչի համար իրենք կոչված են։ Կոռուպցիան բազմաբնույթ է և բազմաձև։ Տարբեր են նաև այս արատի մեկնաբանությունները։ Աստղիկ հաշմանդամ երեխաների ծնողների ասոցիացիայի նախագահ Լևոն Ներսիսյանի համոզմամբ Ֆրեդրիկ Գալթունգը տվեց պայքարի բանալին։ Սեմինարը այնքանով հետաքրքիր, որ բավական նոր հասկացողություններ ի մասին տեղեկացվեցինք, ասենք մեթոդոլոգիան ինչպես կարելի է չափել, ասենք բնորոշումները, որովհետև կոռուպցիան երևույթն է, որ ասենք շատ մեկնաբանություններ ունի, ասենք շատերը տարբեր ձևով են մեկնաբանում։ Իր այցելության ընթացքում Ֆրեդրիկ Գալթունգը անդրադարձավ նաև հակակոռուպցիոն խորհրդին և դրա գործունեությանը։ Ըստ միջազգային փորձագետի խնդիրը մեկն է, ոչ թե ինչ կազմով է հակակոռուպցիոն խորհրդը գործելու, այլ ինչպես։ Իհարկե պետք է լինեն տարբեր տեսակետներ, բայց իրականում խելամիտ է վարչապետին թույլ տալ խորհրդի կազմում կարևոր դեր խաղալ կամ էլ այն ղեկավարել, որովհետև ի վերջո վարչապետը առանցքային նշանակություն ունի կառավարությունում։ Մարտահրավերը հիմնական հարցն է, որն է ռազմավարությունը և ինչպես պետք է մենք իմանանք, որ ռազմավարությունը աշխատում է։ Սա է ամենամեծ հարցը։